Արցախից եք, եթե չեմ սխալվում։ Ես Արցախից եմ, ես Բաղդադ Սարգսյանն եմ։ Հերոս զոհված տղուցուն օղին։ Ես կոչ եմ անում բոլոր արցախցիներին, Ղարաբաղցիներին, տղեք եկեք։ Համոթա։ Սենց չի կարելի։ Մենք վերջ-վերջո ծնող ենք, չէ՞, մենք ոնց ենք կարում հանգիստ քնենք, որ ասենք չկա մեր տղեկը։ Ես իմ տղեն չի թողում հանգիստ մնամ։ Որպես դավաճանները նստել են մեր գլխին, որպես դավաճանները փնտինները եկել երկիր են ղեկավարում։ Ախր մենք ազգ ենք, մենք մեզ ասում են Ղարաբաղց է։ Մու Ղարաբաղցին իլավ էսին չի քանում, ես մու քուկ տրախը։ Հունց կարենք մու քեսքան թասի բկուրցրած ենք։ Ես արցախցիներ եմ կոչանում, խնդրում եմ, հելեք եկեք, եկեք միասին այս գործին վերջ տաք, այս հիմարություններին վերջ տաք, այս ապուշներին քշեք մեր այս երկրից, թե չէ կործանվելու է, թե չէ մենք մեր մեղքի բաժինն է քաղելու, մեր երեխեքին է կործնելու այդ մնացած, մենք արդեն հայրենազրկվում ենք, մենք շատ ընկերունք ունենք, շատ, եթե այսօր դուք չեկաք, դուք էլ իմ ընկերները չեք։ Այդ կյանքում չմոտիկանաք, ինձ ձեռը չսխմեք, ես էլ տեսնալ չեմ ուզում ձեզ, որտեղ ես որպես Ղարաբաղցի, որպես Արցախցի, այս մեր պարակտումը, որ գցել է Հայաստանցի Ղարաբաղցի, այս մարդկանց պետք է թուրք անվանել ու քշել մեր պետությունից, չի կարելի։ Ես չեմ կարում հաշտվել այդ մտքի հետ, որ դուք հանգիստ նստել եք տներում։ Ինչ է կարծում, ինչու մարդկանց ներկայությունը Ազատության հրապարակում բավարար չի այսօրին, հատկապես արցախցիների։ Որտեղ կոչեր հնչել են արցախցիների գալ։ Չգիտեմ, ժողովուրդը ճիշտ չի դաստիարակվել, թե ինչով է թունավորված, մի անհասկանալի երևույթ է իմ ժողովրդի մեջ։ Մեկ ես էլ եմ շփվում հետները, չեմ հասկանում։ Իմ մոտ էլ արդեն մոլորություն, որ իմ ճանաչած մարդիկ, որ այս պահին ստեպիտի լինեին, չկան, որ չկան, չեմ էլ հասկանում, ոնց հետ մա, խնդրում եմ, հելեք եկեք, մի խայտառակեք, ինձ ու մեր ազգը, մի խայտառակեք Ղարաբաղցուց, իմ մեն ես Ղարաբաղցիներին եմ ասում, եկեք հրապարակ, եկեք մեր գործի անցնեք, մեզ նպատակներով, մեզ գործ ունենք, այս ապուշներից պրծնել է պետք, դուք հասկանում չեք, Ղարաբաղցու ասած քաքի մեջ եք ընկել այս շերի ձեռը, ինչքան կարիք ստի սպասիք, դերնա գնաք մեռնեք պրծնեք, էլի կամ էլ եկեք եկեք հարցը որոշեք, վերել բացեբաց ասում են տալիս են ձեզ թուրքին, ա դու ով ես որից տաս թուրքին, բա դու չէիր որ ասում էիր Արցախը Հայաստան էր, դու չէիր որ ասում էիր Արցախին չի ընտրել, ես գործուն եմ Արցախ, այդ ոնց եղա որ հիմա առև տուր ես անում, դուք հասկանում եք ժողովուրդ, եկեք, ես խնդրում եմ, եկեք ձեր թասիպը, ձեր հերոս տղեկի թասիպը պահեք, ո ես նորից զոհված ծնողների խոսքս դիմում, զոհվածի ծնողներ, հանկարծ չեկաք, իմ հետ չպայքարեք, վաղացեք, թե դուք հերոսի ծնող եք, դուք հերոսի ծնող կոչվելու իրավունք չունեք, եթե չգաք իմ մոտը չկանեք, չգաք միասին, չգնաք այդ մարդուն, անիծեք ու քշեք այս երկրից, միացեք, ուրիշ խոսք չունեմ ասելու, բայց սպասում եմ ձեզ, ամեն օր, ամեն ժամ, միացեք մեզ, հարգելի ժողովուրդ, հարգելի արցախցիներ, վերջ։